Շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, ինչպես եւ անոնսել ենք, տաղավարում կզրուցենք մշակութային մարդաբան Աղասի Թադևոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Թադևոսյան։ Ինչ է կատարվում ըստ ձեզ, մենք տեսնում ենք, որ սա փաստացի երրորդ քվեարկությունն է եւ Հայաստանը ձեռնպահ է մնում։ Ինչի մասին է սա խոսում։ Կարծում եմ, դա մեծ այս պահին մեծ դիտորոշման եւ կողմնորոշումների արտացոլումն է, այնպես որ Հայաստանը ինքը ունի որոշակի իրավիճակում է գտնվում եւ այդ իրավիճակից իրավիճակը թելադրում է նաեւ նման դիտորոշում։ Շատերի կարծիքով այն իրավիճակը, որ այսօր գտնում է Հայաստանը եւ ձեռնպա լինելը եւս շքեղություն է, որը Հայաստանը կարող է իրեն այս պահին թույլ տալ եւ դրա հիմքում բացառապես ժողովրդավարությունը եւ ժողովրդական արժեքների հիման վրա ժողովրդի ազատ ընտրությամբ իշխանության եկած այն պատկերը, որ մենք այսօր ունենք, որքանով է կիսում այդ տեսակետը։ Գիտեք, իրոք այնպեսի իրավիճակ է ստացվել, որ մենք պետք է շատ իրատես լինենք եւ հատկապես Արցախյան 44-օրյա այդ պատերազմից հետո մենք հասկացանք նաեւ, որ ոչ իրատես լինելը մեծ շքեղություն է սեփական պետության համար եւ սեփական ազգի համար, որովհետեւ այսօր շատ դաժան եւ չոր քաղաքականության մեջ նկատում են եւ պետությունների փոխհարաբերությունների մեջ շատ դաժան եւ չոր շահերն են գործում եւ այստեղ մենք ավելի շատ պետք է կարծեք թե առաջնորդվենք շահերի տեսանկյունից, որովհետեւ մենք ինքներս մեր մաշկի վրա զգացինք, որ ժողովրդավարություն եւ ժողովրդավարական արժեքներ, որոնք որ այսպես ասենք, այն գաղափարներն են, որոնցով որ ընդհանրապես աշխարհում շահերը, որոնք ընկած են պատերազմների հիմքում, դրանք խողատվում են մեծ գաղափարներով, հա, եւ երբ որևէ մի պետություն կամ որևէ մի ազգ ավելի շատ տեղ է տալիս գաղափարներին, քան ավելի քիչ է տեսնում, թե դրա տակ ինչ շահեր են ընկած եւ իր շահերը ինչպես են տեղավորվում այդ շահերի միջակայքում, այդ պետությունները վերջին հաշվով տուժում են։ Մանավանդ եթե դու որոշում կայացնող պետություն չես աշխարհի մակարդակով եւ ընդհանրապես տենդենսներ ստեղծող պետություն չես, այդ դեպքում դու ուզես չուզես դու պետք է նայես, թե այդ որոշում կայացնող եւ տենդենսներ ստեղծող պետությունները ինչ շահեր են քողարկում այդ տարբեր տեսակի գաղափարների տակ։ Ինձ թվում է, որ Ուկրաինան նույն ծուղակը ընկավ եւ այս դեպքում շատ մեծ ծուղակներ կան եւ պետք է պարզապես ստապ լինել եւ այդ ծուղակները խուսափել ընկնելուց, ունենալ, այստեղ նաեւ շատ կարեւոր է, որպեսզի դու ունենաս շատ հստակ քո համար որոշած շահեր եւ ունենաս նաեւ տարբեր սցենարներ, թե որ շահերի ռեալիզացումը քո որ սցենարով շարժվելու, ուրեմն շատ լավ, գաղափարախոսություններից ենք խոսում։ Իսկ ինչ գաղափարախոսություն է առաջարկում Ռուսաստանը։ Նա մեղադրում է նույն Զելենսկուն, նույն Ուկրաինան նեոֆաշիզմի մեջ, նացիզմի մեջ, մի մարդ, որ գիտենք, հրեան է իր ցակումով, իր արմատներով հրեա է։ Նայեք, Ռուսաստանն այնպես շահագործում է այն մեծ գաղափարները, այսպես ասած, տրենդային, որոնք որ այսօր աշխարհում ունեն, պարզապես քանի որ Ռուսաստանը նաև այդ գաղափարների կրողը չէ։ Ասենք, եթե արևմուտքն է այդ գաղափարները շահարկում, ինքը նաև այդ գաղափարների կրողն է իր հասարակությունով եւ նաև ինքը այդ արժեքների կրողն է։ Բայց գիտեք, այստեղ խնդիր կա։ Մի բանը, երբ որ դու այդ արժեքների կրողն ես, մի բանը, երբ որ դու այդ արժեքները օգտագործում ես մեկ այլ պետության օգտագործելու համար քո շահերի ռեալիզացման եւ ծառայացնելու ինչ որտեղ, հա, որտեղ Ուկրաինան ծառայացվում է այսօր արևմուտքի շահերի։ Հա, բայց երբ որ Ռուսաստանի մասին ենք խոսում, Ռուսաստանը շատ կոպիտ ձևով ռեալիզացնում է իր շահերը ու փորձում է դրանք շատ անտաշ ձևով, ինչպես ժողովրդն է ասում, շատ անտաշ ձևով քողարկել այն գաղափարների տակ, որոնք որ այսօր համարվում են ավելի տրենդային եւ ավելի մոդայիկ։ Դա նացիոնալիզմը դատապարտելն է, դա նացիզմը դատապարտելն է եւ այդ դեպքում իրենք գտնում են ինչ-որ այնպես տարօրինակ եւ ծիծաղելի նույնիսկ այսպես պատճառներ եւ իհարկե Ռուսաստանի, այսպես ասած, այդ տեսանկյունից քաղաքացիությունը ծիծաղելի եւ շատ կոշտ ու
բան իրենք չսա իր բնույթի չբխող կարողությունը իրենք չեն կարողանում գտնել այն կարողությունը որը որ իրենց դեմքը մի քիչ ավելի այսպես ասած դեմոկրատ կամ հումանիստական կամ այսօրվա աշխարհի արժեքների տեսանկյունից քիչ թե շատ ընդունելի կսարքի դա համար Ռուսաստան միանշանակ է պատերազմ բոլորի կողմից դատապարտվող է, դատապարտվում է, որովհետև ինքը պարզապես մտել է ուրիշ պետություն եւ շատ օդը ցերեկով, այսպես ասած, խախտում է բոլոր տեսակի կանոնները, պարզապես օկուպացնել է տարածքը բռի ուժով եւ տեղի ժողովուրդը ինքն էլ լինելով ըստ էության նույն էթնիկական ցագում ունեցող ժողովուրդներ, շատ դեպքերում քաղաքներում ավելի մեծամասնություն են կազմում ազգությամբ ռուսները եւ տեսնում եք այդ դիալոգները, երբ որ ռուս մարդը դուրս է եկել ռուս օկուպանտ զինվորի հետ, խոսում են նույն լեզվով, նրան անվանում է օկուպանտ, նա նրան դեմ ընդհանրապես ոչինչ չունի ասելու, որովհետեւ բարոյական տեսանկյունից ռուսական այդ զինվորները իրենք էլ հասկանում են, որ իրենք օկուպացիա են զբաղված։ Մենք տեսնում ենք, որ Ռուսաստանում այսօր նաև 15 տարի դատապարտում է հասնում fake լուրեր Ստրոսկոմնաձորի fake լուրեր տարածելու համար, ըստ ձեզ ուր է գնում Ռուսաստան, ինչի է գնում։ Տեսնում ենք, որ ամերիկյան սենատորները կոչ են անում Fox-ի եթերից սպանել, ոչնչացնել Պուտինին, որ դրանով ազգությանը, մարդկությանը, աշխարհին լավություն արած կլինեն։ Ռուսաստանը ծայրահեղ ավտորիտարիզմի մեջ է հայտնվել։ Այսօր էլ երևի դուք լսել եք կամ միգուցե ձեր լուրերով էլ արդեն խոսվել է այդ մասին, ես չեմ հասցել հետևել, Զապարոժիայի ատոմակայանի շուրջ ռազմական գործողությունների իրականացան և նույնիսկ այնտեղ մի երկու կողմերը միմյանց են մեղադրում, ռուսական կողմը մեղադրում է, որ դա սադրանք է Ուկրաինայի կողմից, ուկրաինական կողմը մեղադրում է, որ դա սադրանք է Ուկրաինայի կողմից, ուկրաինական կողմը մեղադրում է, որ ընդհանրապես կարող է նման ռազմական գործողություններ ծավալվել նման օբյեկտի մոտ, ասենք եթե քիչ թե շատ խելամիտ մարդ է, մարդիկ են այդ պրոցեսները ղեկավարում, հա, ռազմական գործողություն, այստեղ իհարկե միանշանակ Ռուսաստանի մեղավորությունն է, հարձակվող կողմը ինքն է, եւ ասենք ինքը իր հարձակումների պլանը այնպես պիտի կազմակերպի, որ եթե նույնիսկ իրենք ասում են, որ դա ուկրաինացիների սադրանքն է, որ այդ կողմը ռուս զինվորի ոտք անգամ չէ դեպա, հա, բայց ակնհայտ է, որ այդտեղ ռուսական ասենք ներկայություն կա եւ կա դրան դիմադրություն, այսինքն այստեղ դա գիտեք արդեն բանի բոլոր ընդունված կանոնների բարոյական աշխարհում ընդունված մարդկային բարոյական նորմերի խախտում է, որովհետև դա ցինիզմ է բարձրուն իմաստով պետության ղեկավարների կողմից ցուցաբերվող, ովքեր որ մարդկությանը սպառնում են միջուկային պատերազմով, այստեղ արդեն խնդիրը դուրս է գալիս երկու պետությունների արճակատման, խնդիրը դուրս է գալիս Ռուսաստան արևմուտք, Ռուսաստան ՆԱՏՕ արճակատման հարթությունից, այսինքն որքանով է դառնում այն քաղաքակրթական ուժ, խնդիրը դառնում է, ինքը հենց արդեն իսկ համաշխարհային կոնֆլիկտ է բնույթով եւ համաշխարհային պատերազմի սպառնալիքներ հնչեցնող կոնֆլիկտ է, որովհետեւ ատոմային միջուկային արսենալի նախապատրաստումը դա արդեն սպառնալիք է մարդկությանը եւ արդեն դա բան է, էլի, այդտեղ է ցինիզմը։ Երբ որ դու այն աշջան կարող ես ցինիկանաս, որ որոշես, որ պետքա ու ոչ միայն որ բան է, դա վախեցնելու համար է, դա կարող է, այսինքն այդ արդեն դուք հավատում եք, որ այդ մարդիկ այն աշճան կոծրել են մարդկայինության սահմանները, իրենք իրենց մեջ կոծրել են դա, հա, որ իրենք կարող են միջուկային պատերազմը հրադարել ու սկսել ու դա բացապսել իրենց ազգային շահով։ Այսօրերին շատերը ցիտում են Օրուելին, իր հայտնի վեպը եւ այնտեղի ցիտատները մենք տեսնում ենք, որ ամբողջությամբ տեղավորվում են այսօրվա իրականության մեջ։ Ձեզ որքանով իրավիճակը կարող է հենց այդպես լինել, ինչպես նկարագրում են, մենք տեսանք, որ անվտանգության խորհրդական նուլանդը ասում է, որ կիզոլացվի Ռուսաստանը իր հետ հարող մի քանի երկրներով, մինի երկրներով, իսկ մենք կառուցենք բալգավաճ աշխարհ։ Գիտեք, դրանք ցնդաբանություններ են, այսպես ասեմ։ Այսօր երկկողմանիորեն լիդերները խոշոր բլոկների զբաղված են ցինիզմով եւ ցնդաբանությամբ, թե արևմտքի, թե ռուսական, հա։
իրենք ինչ է նշանակում կիզոլյացվեն, հա, այսինքն այդ ինչպես պետք է դուք մենք տեսնում ենք սանկցիաները մի քանի 100 միլիոն մարդու իզոլյացնեք ապրելու հեռանկարից, այսինքն այստեղ խնդիրը բանակցելու անկարողության մեջ է, եւ խնդիրը նրանում է, որ գլոբալ, այսպես ասենք, կապիտալիզմի եւ վեր կապիտալիստական, այսպես ասած, կառույցները պարզապես իրենք են գնում ցինիզմի ճանապարհով, հա, եւ փոխարակ փորձեն բանակցեն եւ իրենք էլ գնան զիջումների, որովհետեւ իրենք պարտավոր էին զիջման գնալ եւ ոչ թե հրահարել Ուկրաինային պատերազմի, հա, որովհետեւ իրենք սադրեցին Ուկրաինային։ Ես քաղաքագետ չեմ, բայց ես այս ամեն ինչի մասին խոսում ոչ թե քաղաքագիտական տեսանկյունից, այլ խոսում եմ արժեքային տեսանկյունից եւ քաղաքակրթական տեսանկյունից։ Այսինքն, երբ որ դուք աշխարհի կարգի ու աշխարհում բարեկ խաղաղության պատասխանատուներն եք, դուք պետք է ոչ թե նստեք ձեր կարծիքով, ձեր ապահով, հա, երկրներում ապահով աթոռների եւ խոսեք Ռուսաստանն ավելի ու ավելի ճնշելու մասին, այլ խոսեք ինչպես անեք, որ դուք գիտեք, թե ինչ ով է այնտեղ նստած, չէ՞, ինչպես անեք, որ չսադրեք, որ նա ավելի բան չանի, հա, գազանին ճնշելը վերջին հաշվում առաջացնում է ավելի ագրեսիվ պաշտպանություն։ Հիմա դուք հասկանում եք, որ գազանի հետ գործ ունեք։ Բայց մեկ այլ տեսակ է դա, որ որքան դու նահանջում ես, այնքան ավելի են առաջ գալի, այնքան ախորժակները մեծանում են։ Դե խոսքը այստեղ հարցը նրա մասին է, թե ով է նահանջողի դերում։ Հա, ասենք երկար ժամանակ նույն արևմուտքին մեղադրում էին իմպոտենցիայի մեջ, որ չի կարողանում։ Բայց ի՞նչ պետք է ինքը կարողանա անի, հա, Ռուսաստանը, ես ոչ Ռուսաստանի պաշտպան եմ, ոչ արևմուտքի, բայց մենք քննարկում ենք իրավիճակ, որը վերաբերում է մարդկությանը, հա։ Իսկ ինչա Ռուսաստանը ինչ է հարցակվել այդ ու ընդլայնում է իր ազդեցության ոլորտները արևմուտքի վրա, ոչ։ Ոչ, ամենայն ոչ, չէ, մենք չենք կարող նման փաստ արձանագրենք։ Պարզապես Ռուսաստանը ինքը ունի ազդեցության գոտին այդ եւ փորձում է այդ ազդեցության գոտիները պահել իր ազդեցության տակ։ Եվ այդ ազդեցության գոտիներից մեկ գտնվող մի երկիր ասում է, որ ես չեմ ուզում այս ազդեցության գոտին։ Դա ուրիշ խնդիր է, հա, դա արդեն այդտեղ բանը, այդ երկրի իրավունքն է։ Եվ այդ երկրի իրավունքը իր ինքնորոշման կարող է տարբեր ձևերով ռեալիզացվի։ Իմ ասածը նրանում է, որ երկու իրավիճակ հակամարտող կողմեր փաստորեն այնպես խաղացեցին իրավիճակը, որ իր իրավունքը պաշտպանող երկիրը հայտնվի նման վիճակում։ Ես վստահ եմ, որ Ուկրաինան չի կարողանալու իրեն պաշտպանի, եւ ես վստահ եմ, որ Ուկրաինայի ապագան լավը չի լինելու, ավելի քան, ասենք, կլիներ, եթե պատերազմը կանխվեր ցանկացած լուսման դեպքում։ Այդ դեպքում ինքը կունենար գոնե, այսպես ասած, կանգ առնելու եւ ժամանակ շահելու, միգուցե ապագա 10-15-20 տարիներում նորից լուծելու խնդիրներ, այսինքն պետք է ցանկացած դեպքում ոչ թե գնալ դեպի պատերազմ, այլ պետք է գնալ դեպի խաղաղություն։ Իսկ պատերազմի համար մեղավոր են ոչ թե փոքր երկրներ, այլ պատերազմի հրձիկները, դրանք մեծ երկրներն են իրենց տարբեր տեսակի մեծ շահերով, որոնք որ շատ դեպքերում փոքր երկրներ նույնիսկ այդ շահերը չեն հասցնում նկատել եւ չեն կարողանում նկատել, որովհետեւ իրենք չունեն բավականաչափ տեղեկատվություն այդ շահերի մասին։ Եվ այն աշճանը պրոպագանդան ու քարոշչությունը տարբեր կողմերից ծածկում այդ շահերը, որ մարդիկ նույնիսկ չեն կարողանում հասկանալ ինչա կատարվում իրենց հետ։ Եվ վերջին հաշվով հայտնվում են տրորվողի կարգավիճակում։ Իսկ արդյոք այս ամենը ես խոսում եմ որպես փոքր երկրի բնակիչ, եւ ես խոսում եմ անցել է դրա միջով, եւ ով տեսել է, թե ինչպես են շատ այնպես բարձր ժողովրդավարական բաների տակ, հա, լոզունգների տակ անտեսվում ընդհանրապես բանը, մարդկային, ասենք, իրավունքները, եւ ինչպես այդ ժողովրդավարության մասին խոսացող երկրները կարող են Ադրբեջանի գազի ու նավթի զուտ դիմաց, հա, այս պրիմիտիվ արվտի դիմաց անտեսեն Ադրբեջանի, ասենք, օրինակ, ավտորիտար
ռեժիմի ու Թուրքիայի ավտորիտար ռեժիմների կողմից, հա, այդ Արցախի ժողովրդին ոտնատակ տալը, հա։ Հիմա ասենք, այնտեղ մի քիչ ուրիշ բան է կատարում, այնտեղ իրենք կարող են իրենց արդարացնել, որ ասենք ավտորիտար Ռուսաստանն է դառնում, բայց դա չի փրկում, հասկանում եք, պատասխանատվությունից այդ մյուս կողմի մեծ խաղացողներին։ Այնպես որ պրոբլեմը այսօր համաշխարհային այս քաղաքակրթական ճգնաժամը, ես չեմ ուզում այսպես պարզունակ ձևով բարդենք ակնհայտորեն ավտորիտար ու ցինիկ թվացող, ցինիկ վարքագիծ ունեցող, ասենք, կողմի վրա, խոսքս Ռուսաստանի մասին է, որը առանց քննարկման իրենք դատապարտելի են, բայց այդ չի նշանակում, որ մենք չպետք է դատապարտենք նաև մյուս կողմին, որովհետև իրենք վաղը չէ միսոտ մեզ են էլի ոտնատակ տալու, ու մենք փոքր երկրների մարդիկ երրորդ կողմը, հա, ու հաշվին այս ամեն ինչը կատարվում է, պետք է դրա դեմ խոսենք, մենք պետք է ցույց տանք, որ մենք հասկանում ենք, որ իրենք խաղում են ընդհանրապես իրենց շահերի համար, նավթային շահերի, գազային շահերի, այլ տեսակ շահերի, հանածոների, ով չի հասկանում, որ Ռուսաստանը անտակ հանածոների մի երկիր է, և շատ-շատ ասենք խոշոտ կապիտալիստական կորպորացիաներ ուզում են այդ ամեն ինչը թուլացնել այնտեղի դիմադրությունը և այնտեղից շահույթներ ստանան, բոլորից հասկանալի, քիչ թե շատ մտածող մարդիկ էլ հասկանում են, և այդ կարելի անել ասենք ավտորիտար ոչ դեմոկրատական ռեժիմների բանը նկարագիրը ավելի սրելու, քեզ ավել դեմոկրատ ցուցադրելու միջոցով, բայց մենք տեսնում ենք, երբ որ մեր օրինակը շատ լավ օրինակ է, երբ որ Ադրբեջանը ակնհայտորեն ավտորիտար երկիր է, այսինքն այնտեղ թագավորի շեյխի բանը, ռեժիմը հաստատած, ու ամբողջ դեմոկրատական աշխարհը իրեն պաշտպանեց, այդտեղ ո՞նտեղ կորան ձեր արժեքները, հարցը առաջանում։ Այս ամենը, եթե մենք դիտարկենք ավելի գլոբալ համատեքստում, արդյոք մենք չենք տեսնում, որ սա խորհրդային միության փլուզման շարունակությունն է, որի մեջ տեղավորվում են թե չեչենական պատերազմը, թե արցախյան պատերազմը, և թե նույն ուկրաինական պատերազմը։ Ես քաղաքագետ չեմ, միջազգայինագետ չեմ, և չեմ հավակում տենց մասնագիտական կարծիք տալ, բայց զուտ մտածող մարդ որպես, ով հետևում է պրոցեսներին, այո, ես համաձայն եմ, սա այդ պրոցեսի շարունակությունն է, և ամբողջ խնդիրը հենց դրանում է, եթե կան աշխարհում նման գլոբալ փոփոխություններ, վերահսկող պետություններ և կառույցներ վեր ազգային, հա, այդ կառույցների դերակատարումը մարդկության և քաղաքակրթության առջև նրանում է, որ իրանք այդ փլուզումը հնարավորինս անարյուն անեն, ոչ թե սադրեն այդ պատերազմը։ Ես գտնում եմ, որ ուկրաինական պատերազմը սադրած պատերազմ է, և այդ սադրանքին ցավոք սրտի մասնակցել է և արևմտյան աշխարհը, և Ռուսաստանը, և Ռուսաստանը պարզապես դրա նաև սադրելուց բացի նաև դերակատարություն է դրանում անում, որովհետև ինքը ստիպված է իր շահերը, կայսերական շահերը պաշտպանելու համար նաև պետք է ռազմական գործողություն կատարի, ու դա շատ լավ հասկանալով արևմուտքում իրեն շարունակեցին սադրել և զոհաբերեցին Ուկրաինային, այն դեպքում, երբ որ կարելի է դա չզոհաբերել Ուկրաինային, հա, ասենք ուրիշ լուծում գտնել այդ երկրի համար, և բանակցային եղանակով գտնել այդ լուծումը, այնպես որ ասենք բոլոր կողմերն էլ համ իրենց, այսպես ասած, բարոյական տեսանկյունից ճնշված չզգային, համ էլ նյութական և շահերի տեսանկյունից ինչ-որ փոխզիջումային տարբերակներ ունենային, ես վստահ եմ, որ ճանապարհներ կլինեին, եթե ասենք աշխարհը այսօր կառավարեին ավելի խելամիտ մարդիկ, իսկ աշխարհը այսօր կառավարում են ոչ այդքան խելամիտ մարդիկ, հա, ասենք մենք տեսանք հիմա նահանգների պրեզիդենտը ով է, հա, ասենք Թրամփի պես ինչ-որ չգիտեսով, հա, ասենք ոնց կարող է այդ մասշտաբի գլոբալ հարցեր լուծող պետության ղեկավարը լինի այդ տիպի մարդը, կամ Ռուսաստանի պես երկրի ղեկավարն ով է, հա, այսինքն մարդկությունը այս առումով շատ լուրջ ճգնաժամի մեջ է հայտնվել, միգուցե նախկինում էլ են շատ խոշոտ պետությունների ղեկավարներ որոշ ժամանակաշրջաններում պատմական
մարդկային առումը բավական լուրջ թերություններով մարդիկ եղել, թե բարոյական, թե ինտելեկտուալ տեսանկյունից, բայց քանի որ աշխարհը այս աստիճան փող կապակցված չի եղել, մենք դա այդքան էլ շատ միգուցե մեր կաշվի վրա չենք զգացել, բայց այսօր աշխարհը չափազանց ինտեգրված է, ինտեգրված են առումը, որ ինքը մի ամբողջություն է դարձել, թե տնտեսական, թե մշակութային, ինքը ամբողջություն է դարձել, եւ այս ամբողջության համար պատասխանատվություն կրողները դա մեծ երկրների եւ տրանսնացիոնալ կառույցների ղեկավարներն են, ու այդ բյուրոկրատական համակարգերն են, եւ եթե իրենք չեն զգում այդ պատասխանատվությունը իրենց ուսերին ընկած, եւ իրենք ամբողջությամբ փող աշխատող գլոբալ կառույցների ծառաներն են, դա արդեն ուրիշ խնդրեմ է, դա արդեն էլի խնդրեմ է, արդեն թե արևմտյան համակարգի խնդրեմն է կապիտալիստական աշխարհի, նեոլիբերալ աշխարհի, եւ թե դրա մի մասը կազմող Ռուսաստանի խնդրեմն է, որտեղ Ռուսաստանը այդ աշխարհի մի մասն է ստերիցիան։ Ինչ խնդիրներ է ունենալու ազդես Հայաստանը, ինչպես կարող այն դիվերսիֆիկացնել եւ որքանով է այս էտապում կարեւոր դառնում նաեւ հայ թուրքական բանակցությունների փորձը։ Գիտեք, ես ելի եմ ասում, ես քաղաքագետ չեմ եւ չեմ ուզում մասնագիտական դիտքորոշում ընկալվի որպես իմ ասածը, բայց ես կարծում եմ, որ այսօր մենք պետք է մեզ շատ ճկուն, այսպես ասած, փոխհարաբերություններ կառուցելու տեղ ղեր ստեղծենք։ Եվ այդ տեսանկյունից, ասենք, իմ տրամաբանական մոտեցումը հետևյալն է, որ ռեգիոնում կա երկու խոշոր ազդեցիկ պետություն, դա Ռուսաստանն է եւ դա Թուրքիան է, եւ մենք պետք է այդ երկու խոշոր պետությունների հետ փորձենք ստեղծել հնարավորինս կարգավորված հավասարակշռված հարաբերություններ, առանց սրելու ոչ մի կողմի, ոչ մյուս կողմի, եւ կարծեք թե հիմա այնպիսի իրավիճակ է ստեղծվել, որ այդ երկու խոշոր դերակատարները նույնպես շահագրգռված են, որ Հայաստանը, այսպես ասած, ինտեգրվի տարածաշրջանին, սահմաններ բացեն, համագործակցային եզրեր ստեղծվեն, եւ ես կարծում եմ, որ մենք պետք է փորձենք մեր զարգացումը տանել որպես պետություն այդ ուղղությամբ, որտեղ մենք չենք կարող հարևան մի պետության հետ, որը այսօր համաշխարհային խաղերի մեջ կշիռ ունի, արհամարհաբար վերաբերվել, եւ նաեւ նույն ձեւ վերաբերվել Ռուսաստանի հետ, որը ելի չափազանց մեծ կշիռ եւ ազդեցություն ունեցող պետություն է աշխարհում եւ տարածաշրջանում։ Պես որ մենք պետք է կարողանանք այս երկու խոշոր խաղացողների հետ հարաբերվելու ճիշտ եզրեր գտնել, և շատ չտրվել, ելի եմ ասում, ինչ որ փոփոխական արժեքների, որոնք որ այսօր արդեն իրենց, այսպես ասած, ոտաբոբիկությունը կոնկրետ մեր կոնֆլիկտի ու մեր պատերազմի վրա ցույց տվեցին, այսինքն դեմագոգիան չափից դուրս մեծ է աշխարհը, իսկ ես ձեզ դրա համար ինչ ներքին ռեսուրս ունեմ, արժեքային տարբեր տեսակի արժեքների տակ է շատ դեպքերում մատուցվում, դրա համար մենք պետք է պարզապես շահերը մեր հաշվենք որպես պետություն եւ որպես հասարակ ազգ, որը պարզապես այդ գոյատևման խնդիր է, մնալու խնդիր է։ Այդ մնալու համար մենք ի՞նչ ներքին ռեսուրս ունենք։ Մենք ունենք մարդկային ռեսուրսը, որը ունենք, եւ որպես այդ ռեսուրսը արդյունավետորեն օգտագործվի, արդեն մենք պետք է նաեւ բացի դրսի մեր հարաբերությունները մեր հարևանների հետ կառուցելուց հայաց կուղենք դեպի ներս, եւ մենք պետք է հասկանանք, թե մարդկային առաջին հերթին պետքա շատ լուրջ հետազոտական աշխատանքներ պետք է տարվեն Հայաստանում, պետքա հետազոտվեն այդ մարդկային ռեսուրսները, պետք է հասկանանք, թե ինչ զարգացման, ինչ հնարավորություններ մենք կարող ենք ունենալ նման մարդկային ռեսուրսի հիմքի վրա, եւ ինչպիսի կրթական ծրագրեր պետք է անենք, եւ ինչպիսի լուրջ կրթական բարեփոխումների մենք պետք է գնանք, որպեսզի մարդկային, հատկապես երիտասարդական, ես նկատում եմ, ներուժը Հայաստանի օգտագործենք, որպեսզի մենք որպես պետություն ձևավորենք ավելի զարգացման տենդենսներ, որը հրապուրիչ կդառնա նաեւ մեր հասարակության համար Հայաստանից չլքելու եւ մնալու Հայաստանում։ Իդեպ ասեմ, որ երիտասարդության մեջ ես վերջերս ավարտել եմ մի հետազոտություն, որը պատերազմի մարդաբանության վերաբերվում, ես կարող եմ իմ նյութերով փաստել, որ
Իհարկե կան միգրացիոն տենդենսներ այսօր Հայաստանում, բայց կան նաև երիտասարդական, հենց պատերազմ անցած այդ երիտասարդների մեջ շատ մեծ են նրանք, ովքեր որ շատ ավելի ամուր ձևով որոշել են մնալ Հայաստանում, ապրել Հայաստանում, այնպես որ այս սա ռեսուրս է, եւ սա այն հույսն է, որի վրա մենք պետք է հենվենք։ Պարզապես էլ եմ ասում, մենք այստեղ խնդիր ունենք այդ ամեն ինչին մոտենալ ոչ թե այսպես ձեռի հետ գնահատելով իրավիճակը, այլ շատ պրոֆեսիոնալ մոտեցում ցույց տալով, այսինքն ամեն ինչը պետք է հետազոտական մոտեցում ցուցաբերվի, գիտական մոտեցում ցուցաբերվի եւ մեր քաղաքականությունները պետք է պլանավորվեն գիտական փաստերի վրա հենվելով, հա։ Շնորհակալություն, պարոն Թադևոսյան, իսկապես այդ միգրացիոն թեմաների վերաբերյալ մենք այսօր տեսնում ենք, որ այն մարդիկ, որոնք պատերազմից հետո կամ դրանից էլ առաջ իրենց երիտասարդ տղաներին փախցնում էին Ռուսաստան ու Ուկրաինա, այսօր հասկացել են, որ աշխարհում որևէ տեղ ապահով չէ, որևէ երկիր ապահովագրված չէ պատերազմից, եւ տեսնում ենք, որ վերադառնում են։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք մշակութային մարդաբան Աղասի Թադևոսյանի հետ, գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվական եթերում։